Ռուսական Su-34 ռմբակոծիչները ոչնչացրել են Ուկրաինայի ռազմաօթային ուժերի 1 տասնյակից ավելի օբյեկտներ երեք ուղությունով։ Դեսանտային ջոկատները կործթակահարված են տվել Ուկրաինական բանակի ստորաբաժանումերին, անօթաչու թռչող սարքերով հայտնաբերվել են Ուկրաինական ցաներ զինտեխնիկան, որը առաջնագից պետք է տաներ Ուկրաինացի դիվերսանտներին։ Հաուբիցի հարվածից ոչնչացվել են նաև մեքենաները, որոնցով զինվորականները պետք է նահանջեին։ Ուկրաինական ստորաբաժանումների հենակետերը ռուսական տանկային գումարտակները ոչնչացնում են նաև Սևերսկի շրջանում։ Ուկրաինական ստորաբաժանումներն այստեղ բազմաթիվ բլինդաժներ, բունկերներ ունեն, որոնք կառուցել են նախքան պատերազմը։ Հիմնականում շինություններ են, նկուղներ, բունկերներ, մեծ բլինդաժներ ու թաքնված հրամատներ։ Դրանք կարող են լինել ցանկացած տեսակի հենակետ։ Ռազմական ծանր դրությունն ավելի է խորանում Ուկրաինայի ամբողջ տարածքում օթային տագնապ է հայտարարվել Խմելնիցկիի եւ Չեռնիգովի բնակիչներն ու լրատվամիջոցները հայտնում են հուշ կու պատյունների մասին Կիևի մարզում աշխատում է հոփ համակարգը Տագնապը հնչել է նաեւ ጊշերը քանի որ ռուսական զորավարժությունները անդադար հարվածներ են հասցնում Ուկրաինայի ռազմական ինտեգրացվածկների եւ օբյեկտների ուղությամբ Ուկրաինայում դիտարկում են Խարկովի մարզի բնակավայրերից բնակչության տարհանման տարբերակները։ Կիևը մտադիր է էվակուացնել 11000 մարդու ոչ միայն ռազմական գործողությունների, այլև անտարային հrdեհների պատճառով։ Արավել թեժ են մարտերը Կուպյանսկի շրջանում։ Ռուսական զորքը վստահ առաջ է շարժվում։ Ըստ ռուսական կողմի, Ուկրաինան ամեն ինչ անում է անհաջողությունները կոչելու համար, քանի որ հակառակ դեպքում ավևմուտքը կարող է Մոսկվայի հետ բանակցելու կոչ անել, ինչը Կիևի սրտով չէ։ Ուկրաինայի իշխանությունն այս պահին փորձում է ավևմուտքից լրացուցիչ ֆինանսավորում ստանալ։ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել դիմել կոնգրեսին։ Ուկրաինայի համար լրացուցիչ ֆինանսական միջոցներ հայթայթելու համար։ Խոսքը ավելի քան 10 միլիոն դոլարի մասին է։ Մարիկոստանյան, էպիկենտրոն։